Ֆրանսիայի Սենատն ընդունել է Հայաստանին աջակցող եւ Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ պահանջող բանաձև։ Ի պատասխան Սենատի բանաձևի Բաքվում կոչ են արել բարձրացնել Կորսիկայի անկախության ճանաչման հարցը։ Դեսպան Հարությունյանը Գալուզինի հետ հանդիպմանը մտահոգություն է հայտնել Բաքվի վերջին հայտարարությունների վերաբերյալ։ Ադրբեջանը պատրաստ է Ռուսաստանի միջնորդությամբ խաղաղության պայմանագիր ստորագրել Լավրով։ Երակողմ պայմանավորվածություններում երբեք խոսք չի եղել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին Լավրով։ Լավրովը Հայաստանին մեղադրել է ապաշրջափակման գործընթացում նոր պահանջներ առաջադրելու համար։ Իրանի անվտանգությունը Պակիստանի անվտանգությունն է, Պակիստանի արտգործնախարարը Աբդոլահյանի հետ հեռախոսազրույցի ժամանակ։ Ավելի ուշ Պակիստանը հարվածներ է հասցրել Իրանին, կան զոհեր եւ վիրավորներ։ Ուկրաինան եւ Ռուսաստանը փոխադարձ հարվածներ են հասցրել։ Միացյալ Նահանգները եւ Մեծ Բրիտանիան հարվածել են Յեմենի տարածքին։